Մարին ձեզ, Արմճան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում հայապատում հաղորդաշարն է։ 1993 թվականի ապրիլի 1-ին ազատագրվեց մեր պատմական հայրենիքի կարևոր հատվածը՝ Քարվաճառը։ Ազատագրվեց Հովսեփ Հովսեփյանի հրամանատարությամբ և ազատագրական բանակում ընդգրկված Վարդենիսի գումարտակի տղաների մասնակցությամբ։ Մեր հյուրն է ազատագրական բանակի գլխավոր հրամանատար, մահապարտների արծիվ 1 գումարտակի հրամանատար Հովսեփ Հովսեփյանը։ Բարև ձեզ, պարոն Հովսեփ։ Բարև ձեզ մեր բոլորը, Արևմտյան Հայաստան եւ բոլոր աշխարհի հայերը, որ ասա ողջունում եմ դեսնեմ, ուրախ եմ, որ դուք հրավիրել եք ինձ մի քանի միտքերը փոխանցելու համար։ Պարոն Հովսեփյան, սկսենք նախ նրանից, թե ինչպես եկաք Հայաստան, Ազգալդյանին հանդիպեցիք եւ սկսվեց կազմավորումը ազատագրական բանակի։ Մենք 9 ոնց ասեմ, ակտիվիստ ենք այոց իրավունքների պաշտպանությամբ, մի շարք ինգերների հետ, ովքեր կան մեջը Մոնտի Մելքոնյան եւ մի քանի ուրիշները, որ անունները թույլ գտակ, որ աստեղը չեմ ընչեմ, եկել ենք Հայաստան, որովհետեւ մեր սկզբունքներից մեկն էր, որ մենք լինենք մեր հայերի գոմից, երբ ոտքի վրա, եթե մի կուցե զինյալ բայկարը գտանեն մեր Հայաստանի օղեր ազատելու համար, մեր իրավունքները, մեր ժողովուրդը, մեր ազգի իրավունքների համար, մենք ներկա լինենք եւ մեր ազգի գողքը։ Երբ Արցախի ժողովուրդը սկսել է բանջել իրան ինքնավորոշումը, եւ սկսել են ցույցերը, եւ բոն գամաց էս խաղ ցույցերը դարձան ազերիների բաժարով, որը սկսել են մենզ օպրեսիա օգտագործել մեր ժողովուրդի վրա, սկսել է մի քանի զինյալ բայկար ծնվել։ Մենք ինչպես այս բայկարի կարոզիչները, մասնակիցները սպիրկին մեջը, պարտավոր էինք մեկնել Հայաստանը, մեկնել Արցախը եւ մասնակցել այս բայկարից։ Հադորամար եկա Հայաստան։ Հայաստանը գալու ժամանակ անտիբելի մի շարք հրամանատարները, որ դարբեր ժողատներից են, էին եւ այն վաղը կանոնական, կանոնավոր ստեղված այս բանակը չկար։ Ժողատները կար, որ բայկարը տանում էին, եւ այս հրամանատարների շարքերը, որ ես անտիվեցի, գալ Լեոնիդ Ասկալյան, եւ մենզ դպավորությունը թողեցին վրա եւ մեր դղաների վրա, որ միասին ինձ հետ եկան Հայաստան, որովհետև երادس միտքերը ոնց էսա մարդականությունը ուներ, գասկնայիր, որ այս բայկարը մեզի շեմին ենք սկսում էր, եւ պետք է անպայման բանակը ստեղծենք, եւ ինչքան էս ճանապարհը շատ երկար ճանապարհը, դժվար ճանապարհը, կոնե միմիավորումը ստեղծենք, որ գլինի աբակա բանակի նմուշ, մի բանը ոնց որ պետք է լինի բանը։ Եվ մենք ունեցել ենք այսպիսի միտքը, որ միասին ես ասեցի, որ սանգություն ունենայինք մենք սպիրկայերը, մի քանի օքի, որ եկանք ստեղծել մի գորիզը, որ մնացած մեր դղաները ընգրկվեն մի ջոգադա սպիրկայից, հետո որոշեցինք ոչ, ես հնարավոր չի, շատ ռիսկի է, կարողա երկար չի գործի, ավելի լավ որ Լեոնիդի հետ ստեղծենք համացայնություն, եկանք երկու կողմից, որ ստեղծենք մի բանակը, որ գոչեցինք ազատագրական բանակը, դրամատրված է հիմնական արցախյան ազատությունի համար, Արցախի ժողովուրդը եւ օղերը ազատելու համար։ Էսի ստեղծեցինք 92 թիվը կարունի ամարի վերջը, որոշեցինք, որ գլխավոր ռամանադարը բնական ծևով լինի Լեոնիդ Ասկալյան, եւ ես իրան գողքից լինեմ, իրան ամեն ինչի օգնական դեղագալ, ոնց ուզում եք գոչեք դի։ Եվ ստեղծեցինք աս բանակը, երբ Լեոնիդը անգախության բանակի հրամանատար էր, ունեիր մի քանի ջոգատները, որ ընդգրկվում են այրուրները զորքը։ Ինք ասաց, չի բիդի թույլ ասվի
անգախության բանակը, այս նոր ստրուկտուրա ստեղծելուց պետք է միայն ու միայն 7 հոգի իրանց անգախության բանակից զորքեր ընդգրկվել է իրան մոտը, եւ ես 4 հոգի եմ սպիրկում, միասին որոշեցին ես գորիզը տնել անգախության ազատագրական բանակից։ Պարոն Հովսեփյան, Ազգալդյանը ասում էր, սա Հայաստանն է եւ վերջ, եւ այս արտահայտությունը բազմաթիվ անգամ տարբեր մարդկանց կողմից օգտագործվում է, շահարկվում է, այսպես ասած, կոնտեքստից դուրս։ Ինչ նկատի ուներ Ազգալդյանը, խնդրեմ եկեք նրան։ Ազգալդյանը, որ թրտագիծը մեգարցնում է իրան, ինչ քույնի եք դուք։ Ինչ բան մնա, որովհետև այն վաղտո ջոգատները, որ կար կամավորականները, շատերը կան, որ զինված թև էին մի ուսակցություն, մի գազմագերբություն քաղաքական եւ այլն։ Ինքը ելնելով անգախության շարքերից, ելնելով անգախության քիդագից, ասում էր, այս բայկարը, այս բանակը, որ պետք է ստեղծվի, ոնց որ այոց օրինական բանակը պետք է լինի ոչ ուսակցական պատկանող, պետք է լինի ընտանուր ասկերի շահերին, ընտանուր բեդությունի թևը, այսինքն զինված թևը։ Եվ երբ տագիս ասում է, ինչ քույն եք դուք, պարոն Հովսեփ, ուզում ասկնալ դաշնակը, ինչակը, ռամգավար է, ռամայնավար է, անգախական է, եւ ինքը մի բուրող վերցնում է եւ Պաստորելով ասում է, «Ես հողի քույնն եմ»։ Այսինքն ես Հայաստանի քույնն եմ։ Երբ ինքը ասում էր, որ Հայաստանը սա եւ վերջ, ես այս կադրերը ես եմ նկարել եմ Շաումյանի կլուխը, Շաումյանի քաղաքի կլուխը։ Ինքը ուզում է ասել, որ Շաումյան, Արցախ, Նախիջևան, Արևմտյան Հայաստան, բոլոր այս հողերը Հայաստանից պատկանող հողեր են։ Պարոն Հովսեփյան, վերադառնանք Արցախյան ազատամարտին եւ ստեղծվեց մահապարտների արձիվ մեկ գումարտակը։ Ինչու ստեղծվեց, ինչ էին անելու մահապարտները, որ չեն կարող սովորական մարտիկներն անել։ Գիտեք, մահապարտները ստեղծելը մեկատ մենզ ոնց ասեմ, փրկություն եղել է մեր ազգի համար։ Վասկեն Սարգսյան եւ Հայաստանի իշխանությունը, Արցախի իշխանությունի եդը, ղեկավարների եդը, բոն, կիդագում են, որ արդեն Շաումյանը Թուրքի ցերկին գավ, չենք խոսանք Գեդաշենի մասին, ազադաշենի, բոն, բոլոր ես տարածք արդեն, իմա թուրքները մտում են Մարդակերտ, և 32 քյուղը, որ Գան Մարդակերտը, պլուս Մարդակերտի քաղաքը, ինչքան հիշում եմ, մի համարյա 27-ը թուրքերի ցերկն էր։ Մնում էր Աղավնաձորը, այն ձորը, որ երթում է դեպի Գանձացար, Վանքի քյուրը, էսի մնում է ազատ, մնացած տարածքները արդեն թուրքերի ցերկն էր։ Եվ Վասկեն Սարգսյանը գոչ անում է, որ յուրաքանչյուր շրջանը Հայաստանում պետք է դա ինգոքի, դասոքի, եթե կարողանա, գամավորներ անենք, որ ամենատեժ վայրը, որ բայկարերտումա, որ պիս երևույթները կան, որ թուրքները արդեն առաջ ընթացքը շատ առաջ երտում են եւ գտնվում են մի ճանապարհի վրա, որ մի 30 կիլոմետր, 40 կիլոմետր հետո կարող են անցնելուց հայտնվեն Ստեփանագերտի արջևը։ Մնացած Արցախյան սահմանների վրա գրիվ երտում են, թիմադրությունը գա, բայց այս Մարդակերտի դաշտավայրը թուրքերը օգտագործեցին, նաոմնիկները, որ ասում են Մակուրա Երինով, այսինքն այն մարտերը, որ փողով վարձված են, որ տանկի էկիպաժները, օտանավների էկիպաժները, ուղատիրների էկիպաժները, սրանք ռուս են, ուկրաինացիները, մոլդավ են, այն մարդները, որ փողով օգտագործում են եւ օգտագործում ամբողջ իրանց ուժերը այս ուղղությունի վրա, այս Մարդակերտի ուղղությունի վրա, եւ Էդևյանքներ ունենան, որ Մարդակերտին գնում է եւ քրիտիկական բա է Արցախը ելնելուց եւ Հայաստանը, որովհետեւ եթե Արցախը չի լինում, պիտի գդրվեն
Զանգեզուրը տևը, հա, եւ միացնեն Նախիջևանը, որ իրան ծեր կնա, Արցախի Լաչինը եւ Զանգեզուր գդրվումա, Գորիսի եւ Սիսիանի արանքը։ Եվ աստեն բոն ներքևից գործոստում են եւ Հայաստանը քրիտիկական պա։ Վասկեն Սարգսյանը գոչանում է գամավորներ, ինքա յուրօքի գամավոր։ Մեզի գանչումա մենք եղել ենք այն ժամանակը մարդական պատրաստության մի խումբը ինստրուկտորները։ Մեզի գանչումա Ստալիշտի պոլկ, ասումա որ բոն դուք հիմա պիտի պատրաստվեք այն գամավորները։ Կուրատորը տնումա մեր վրա գեներալ Ալիկ Պետրոսյան եւ ամադեղ բոլոր ջանկերը նախարարությունից եւ ռայոնների գամավորները գալիս են, գազմագերվում են 500 օկիանոց մի գումարդագը, որ գոչում է մահաբադները, որը երթում է սեպտեմբերի 1 դեղափոխվում է դեպի Ստեփանագերտ, Ստեփանագերտը Մարդակերտ եւ դեղավորվում է Վանկի քյուրոն, որ արդեն турկերը այդնվում այդնված են 3-4 կիլոմետր Գանձասարի Վանկի արջև։ Ես կայլ արվել է գդրուկ սևով, պատրաստվել ենք այս զորքը, եւ ես եղել եմ ինստրուկտորներից այս զորքերին, որ պետք է պատրաստվի։ Մեր ջոգատը զդակրական բանակը ես դարածքում Մարդակերտում արդեն մի 70 օքի գրվում էին դեղում։ Ես ասում եմ մի պայմանով գանեմ էսի, որ վերադառնամ իմ ջոգատը, ես չգիտեմ որտեղ այս մահաբանները պիտի ուղարկվեն։ Մարդունի ուղղությունը, ադրուտի ուղղությունը, չգիտեմ, Ստեփանագերտը, Ասկերանը, չգիտեմ, որ այդու այդնվեց, որ պետք է Մարդակերտ երթալ, եւ ինձի ասեց զորավար Վասկեն Սարգսյանը, ասեց, որ դուն պետք է լինես Ռամանադար։ Ես Ռամանիդագ ասեցի, ես Ռամանեն տարգու ամարտի մի պայմանով խնդրում եմ, որ իմ ջոգադը Մարդակերտի Եվ մնացած իմ Հայաստանի դղաները, որ մեր ջոգադում են, ընգրկվեն էս գումարդակի հետ։ Եվ ասպես դեղափոխվեցինք դեպի Ստեփանագերտ, Մարդակերտ, Վանք։ Նույնը գիշերը թուրքները, որ դրմբո գտնվում են, սկսում են արավոտը, այսինքն մենք եկան գիշերը, մեզի դղաները ասում են, որ պետք է թուրքերը ռազմետկա, այսինքն հետախոզությունը, հետազոտել են դարածքը եւ մտածում են, որ հնարավոր է արձակել, միդի անպայման արձակեն։ Գնացինք եւ Ալեքսանդր Տամանյանի շուրիգը Կլիշկեկով, Ալեք Մերինզար Ջարդարաբեդը, Ալեքսանդր Տամանյանի թորնը։ Ինքը մի վաշտի ռամանադարը դեղավորվեցինք այն դրմբոյի բարձունքների վրա եւ գրամատները մի գիշերով ինչ արմարանք ստեղծեցին, որ թուրքները եպարավոդը առաջին բոյը դա եղել է մահաբադներից, թուրքերը որ արձակել են, մենք կարողացանք պաշտպանել եւ մենզ գոդորածը բաջարել թուրքերին, որովհետեւ չեն սпасեին, որ այս թիմադրությունը լինի, որովհետեւ ցերեգը իրանցի զատությունը դալիս այն դվյալները, որ մարդը չկա։ Մի քիշեր ընտածքում մենք լրացեցինք 100 օքի այս դիրքերի վրա, եւ այս 100 օքի 11 օր անընդհատ խմբակոծության, որ թուրքեր հասկացան, որ պեխոտներին, այսինքն ջագերտներով, հնարավոր չի մարդկանց արձակումի միջոցով գրավել այս բարձունքները, սկսել են խմբակոծել եւ դժոր կտապեցին այս դիրքերի վրա։ 10 օր ընթացքում 11 զոհ ունեցան, որ շատ քիչ է ամամադելով իրանց տապած խումբները, եւ սկսավ ասպես, եւ դարբեր դեղեր Արուտունյագում էր, Գոջողոտ, Գեդավան, ամբողջ էս ջագադի վրա սկսել ենք եղած դղաները, որ մնացել են դեղում, որ պաշտպանում են, մենք եղել ենք մի ուժ այն ժամանակ, որ 10 օքի 20 օքի դարբերություն անում են մեկ հատ բոյի ժամանակը, որ մենք մեր անգամից Հայաստանը ամբողջ իրանց ուժերը եւ զինամթերքը եւ հնարավորությունը տրեց, որ 500 օքի մի ջագադի վրա ընկրվեն, բայց անպայման ախտանակ աջողությունը ստացանք, եւ գամած-գամած մեգամիս ընթացքում կարողացանք
ազատել մի քանի մի շախքը քյուղելը, երթալ դեպի Մարդակերտի քաղաքը, ամբողջս ապը, Զարսանի ապը մաքրեցինք եւ առաջ գնացինք։ Գնացինք առաջ եւ միամիս ու գես հետո, միամիս ու գես սկսել է միտքը ձագվել, որ այս մաբադները գլինեն այն այոց սպանագի գորիզը, որովհետև մինչև հիմա բոլորը զորքերը խաղում են այսպես։ Ես ռամանադարը մի ջոգադի, իմ դղաների ենը, ամադեղ մի ընտանուր ռամանադարության եմ, բայց իմ ջոգադը ես եմ սպավում, ղեկավարում։ Մաբադները ղելի առաջին անգամ այն զուլումը զորքերը, որ իմ մոտը գալավերդի մարդները, որ այս գործ են անում, Եվ ռամանադար ուրիշ կորզանում է, կարող է մարդը ընգրկվեն արտիլերիա, ռամանադար ռազվետկա կամ այսպես։ Այսինքն ջոգադ ասկրոցողությունը կանդվեց, որ ստեղծվեց բանագի ստրուկտուրաները։ Եվ առաջին գումարդակ եղել է արձիվ մեկը, որ մահաբադների եղել են, հետո վերա անվանել են կամ զուգահեռ անվանվել է արձիվ մեկը։ Եվ այս պրոցեսի վրա 33 Գումարդակը ստեղծեցին Հայաստանում։ Եվ մեկ մյուսին փոխարիրով մենք սկսել են ազատել բոլոր տարածքերը մինչև աջորդ կարունը, եսի եղել է 52 տիվը Աշունը, 53 տիվը կարունը ապրիլի մեկ եղել է Կարվաջար, հետո եղել է Մարդակերտի ազատումը, որ ինամիսը թուրքերի ցերկը ելնելուց ազատագրվել է։ Ամբողջ այս պրոցեսը եղել է, որ վերազուլել են բոլոր ջոգատները, դե Արցախում, դե Հայաստանում ստեղծվեց բանակ, օրինական բանակ։ Եվ այս պրոցեսը սկսել է արձիվ մեկի մաբադների գումարդակից։ Պարոն Հովսեփյան, անդրադառնանք նաև սկզբում արդեն նշածս Քարվաճարի գործողությանը, որ 93 թվականի ապրիլի 1-ին ազատագրվեց Քարվաճար քաղաքը, ինչպես տեղի ունեցավ գործողությունը, ովքեր մասնակցեցին, ինչպես կազմակերպեցիք, մի փոքր մանրամասնենք։ Քարվաճարի ազատելը մենզ միտք էր մել գլխավոր ռամանադար Լեոնիդ Ասկալյանի։ Միշտ ներգաստել է դի, որ մարդները, որ բաշտոն ունեն կամ հնարավոր են ազդեցություն ունենան բադերազմի ընթացքին, ինքը պասադրում է, որ Մարդակերտի ջագադը եւ Վարդենիսի ջագադը առանց կգա մեկ հատ մտարածքը վերևը, հյուսիսը, Քարվաճարը, Արաֆը, Լաչիննա, պետք է այս երկու տարածքները եւ հատկապես Քարվաճար ազատվել, որ միասնեն այս երկու ջագադը, որ մենք պետք է ստրատեգիական առումով, տակտիկական առումով, զինվոր զարգացելով, ամեն օքսուդարդերը ունենալով, պետք է միասվի եւ այս ճագադը գտնա մի հատ։ Այսինքն հյուսիսը, որ գդրենք այս երկու ճագադը միացնելով, մնում է միայն վերևը գարջ ատվածքը բայլու։ Էսի ասում էր, որ Մարդակերտ ամենալավ սևը բախտանելու համար, պաշտպանելու համար, էս Քարվաճարը ազատագրել։ Կարվաճարը ասում ենք ազատագրել, որովհետև Կարվաճարում օղի վրա բոն դադիվանք, ձարքյուղը, կան եկեղեցիները 8-րդ, 11-րդ, 12-րդ տարը, կան ամենդեղ խաչքարները, կելեզմանները, որ բաստում են, կա մեր պատմականները, որ այս տարածք ուսումնասիրել են, չեմ խոսամ է ուղղաթուի բադերը, որ հայտնվեցին, հա, խոսում են զույդ այգական, քրիստոնյան, ուշա ամալիրները, ուշա արսանները, որ կան, որ պաստում է, որ մի 200 ավել դոշկեքները, այսինքն դեղերը կդան, որ այերը ապրել են աստեղ 4, 5, 6, 7, 8 տարի առաջ։ Ազերիները գոչեցյալ եկել են այն Ադրբեջանի ստեղծվելու ժամանակը, աստեղ եղել է մի խումբը քուրդերը, որ նոմադ են, այսինքն տապարական, որը գոչում են Գիզիլ քուրդ, որ Ստալինը մի ժամանակ աքսորել է Սիբիր եւ լցվել է իրան տարած կարիզի ազերիները։ Այսինքն այս տարած ազերիների տարածքը չի, այգական բույն, այգական օղ է, որ այս գործը, որ զագվեց նեսի, որ միշտ խոսում է Լեոնիդ ասմասին, դժբախտաբար Դոնաշենի քյուղերին,
Մարդակերտի պաշտպանության ժամանակ ունիս 52 տիվը զոհվել է մեր ժամանադարը Մարդակերտի շրջանում եւ չի կարողացա ինքը իրականացնել, բայց այս խոսակցությունը մենք ներգա եղել ենք եւ երբ ես գլխավոր ժամանադարությունը ընդգրկվեց ին վրա շարոնագել Լեոնիդի կորձը մեր ջոգադը ղեկավարելու, հա, այս միտքը միշտ բայել ենք։ Երբ այս միտքը ասունացավ մի որոշ մարդները, պաշտպանության նախարար Հայաստանի, Արցախի ղեկավարները ասկացան, որ պետք է անել եւ հնարավորություններ ունենալ անելու, մեզի պետք է 500 հոգի մարդով այս կորձը գադարելու համար Լեոնիդի աշվարգներով։ Ադորամար դեղավորվեցին 3 հատ քախնի լագերը մարզելու Վարտենիսի տարածքում, որ պատրաստվենք Վարտենիսի եւ ուրիշ զորքերը Հայաստանից, որ ուզում են մասնակցել մեր ջոգադի շուրջը, ավակել ասկան ուժը, որ կարողանանք Քարվաջարի ազատագրել։ Որ այս միտքը pedagogan-որեն ընդգրկվեց 93 տիվը կարունը այն վաղը Վասկեն Մանուկյանի ռամանադար Հայաստանի պաշտպանության նախարարությունը, ինքը նախարար գնացել է մի հատ ացելությունը եւ խոսակցությունը երևի Ստեփանագերտում 15 օրը հետո սկսել է process-ը, որ Արցախի գոմից արցագեն Կարվաջար, այսինքն Հայաստանից արդեն Հայաստանից առաջումս մի ժամանակ ինձ ընդգրկվել են արտիկ Լենինական, այսինքն Գյումրի, Գիրովական զորքերը, մի քանի գամավոր դղաները եկել են Վարտենիս, որ Վարտենիս պետք է էսի մասնակցի, այսինքն ես գունդի ռամանադարի ստեղծող, նորագունդի ռամանադար, էս լրացված զորքերի հետ պետք է արձակենք մենքալ բան։ Հետո քաղաքական առումով էսի անոնար աիղել է, այսինքն պետք է ամաշխային արջևը ասել, որ Արցախի ժողովուրդ, Արցախի բանակը իրանողեր ազատելու համար միայն նրանք կարիս։ Մեզի վերջին ժամանակը դվել են մի հատ այս զորքը, որ կուտակված է իմ մոտը, գնացել է դեպի Մարդակերտ, որ արձակվի Արցախի գոմից։ Մենք մնացել ենք մենք այս նորաստեղծ գունդը, այսինքն գունդը, որ ունվարամիսը ռամանը ստացել են գազմագերվել եւ ապրիլ ամիսը մի քանի ամիս հետո գար 150-160 օքի։ Այս մարտերը քիլովագանի բրիգադա եւ այլ զորքեր Հայաստանում երեք ուղությունի վրա դա գեներալ Դալիբալտայանի գլխավորությամբ մեզի դվել են ռամանը, որ պետք է արձակեն դեպի Կարվաջար 3 հատ թուրքական պոստը, որ կարողանան դիվերսիա անել, որ այն Արցախի արձակումը, որ գար էլի մի քանի ուղությունի վրա, աջողությունը ստանա, որովհետեւ մի մասը զորքերը, որ պետք է թուրք օգտագործենք արցախյան արձակումի դեմ, ընդգրկվեն մեր վրա եւ թեթեվանա արցախյան արձակումները։ Ասպես եղավ այն ծեվի, որ ստացվեց ագարակ, այսինքն բայց ռամաններ, եթե դուք կարողանաք, պետք է տանք մինչեւ Կարվաջարի քաղաքի բարձունքների վրա եւ սпасել։ Բայց Վասկեն Սարգսյանը ռամանադարը դալիս է այս ուղությունը, եթե դուք կարողանաք մի քիչ ավելանեք, մի գասկաձեք արեք։ Մենք ասանք 1-2-3 հատ պոստը թուրքերից ցերքից անելը, բայկարելը, գրիվը դալը եւ անելը, ասենք Կարվաջարի քաղաքը, մենք փորձել ենք գաբնվել երկու ուրիշ ուղությունները, որ պետք է մեզի միացնեն Հայաստանից, սրանք ցույնին մեջ է մենց խնդիրները ճանաբարով անտիբեցին ցույնը մակրելով եւ այլն, այսինքն դեղում չէր։ Մենք որոշեցինք, որ թողելով մի քիչ ժողովուրդը դուրս գալ քաղաքից, մեր տասը եղել է մի դարի առաջ Մարդակերտի, մեր ժողովուրդը ոնց դուրս եկավ, պանիկային մեջ ընկավ եւ դուրս եկավ Մարդակերտից եւ ազբես ստացվեց, որ մենզ որ պերգությունը նույնը երևույթը եղավ թուրքերի մոտը մի դարի հետո
Ագարակսևով, այսինքն նրանք են կոչում են, պահտում են Կալվաջարից։ Մենք մի քանի ժամը սպասեցինք, հետո իջան քաղաքը եւ ազատագրեցինք Կալվաջարի քաղաք ապրիլի 1-ը։ Մեր դղաները, որ գալիս են Մեզեդա, երկրորդ ուղությունը, մի քանի գամավոր ջոգադը Կիրովագանից ամիսի 2-ս եկան, մի վերջավորություն ամիսի 3։ Որ մենք ազատեցինք Կալվաջարի քաղաքը, Ասադենը, թուրքները մի հատ միջա Արցախի ջագադը եւ մեր Վարդենիսի ջագադի արանքը մի հատ խաչմերուկը գա, որ բարձանում է մի ջանաբարը դեպի Օմարի Լեռնանսկը, որ երտան Ադրբեջան։ Եթե մենք պրեսա սկսել ենք անել, բարզա, եթե մենք ասենք մինչեւ 00 գոչեցյալ Մոնտեի անվանով խաչմերուկը եւ գպագենք այս խաչմերուկը, այն զորքը, որ Մոնտեի թեմը բայկարում է, գտնվում է կալսոյի մեջ։ Սրանք, որը սկսան պանիկային մեջ ինգնել, որ գիտնալով, որ մենք արդեն քաղաքը ազատել են եւ առաջ գալիս ենք դեպի այս խաչմերուկը, որ միայն մի ջանաբարն է, որ երթում է դեպի Օմարի Լեռնանսկը եւ իրանց բրգությունը, սկսել են թուլացնել իրանց թիմադրությունը Մոնտեի գոմից եւ ասված Մոնտե եւ Արցախյան բոլոր զորքերը ամադե ամեզեդը պրեսաներով մեկատվ Զեյթունի գորիզի նման բրտեցինք էս զորքերը թուրքական տեմի Օմարի ջանաբարը հետապնդելով անցանք Օմարի Լեռնանսկ։ Պարոն Հովսեփյան, կթվարկեք այն անձիկ, ովքեր ձեզ հետ են եղել կազմավորման ընթացքում։ Առաջնաև տեղել է Լեոնիդ Ասկալյան, որ ընդգրկվեց Իրանեդը մի քանի դղաները անկախության բանակից, արգիրվելով մնացած գամավորները, ֆեդայիները, զինվորները անկախության բանակից մտնել ազատագրական բանակ։ Եղել են Մանուկ Սահակյան, եղել է Վալոդիա Ավետիսյան, եղել է Միշա Տատևոսյան, եղել է Ամլետ Սարգսյան, եղել է Այրու Այրաբեդյան, եղել է Սեյրան Գրիգորյան, եղել է Տատևոս Տատևոսյան։ Սրանք Հայաստանի դղաներ են։ Սպյուրքի դղաները ես եմ եղել, Հովսեփ Հովսեփյան, եղել է Արթուր Տարպինյան, եղել է Գարո Ուսիկյան եւ Արմենակ Աբրահամյան։ Այս գորիզն է, որ ստեղծվեց սկսպիսկը ազատագրական բանակ։ Շուտով միացել են մեզի այն մարդները, որ պատկանում են Վարդենիսի, որ Վարդենիս անկախության բանակ ունեցել է լագեր, ասենք թե մարզանքի դարածքը կախնի, մի քանի օկի, որ Աբրես Եղյան, որ Աղաբեկ Թովմասյան, Անանյա Սաղաթելյան ընդգրկվեցին, պլյուս մի օկի Իչևանից, որ Վարդան Մալխասյան։ Այս մարդկանցները ստեղծեցին այս 7 օկի պլյուս 4 օկի Սպյուրքից պլյուս մի քանի օկի Վարդենիս են Իչևան, ստեղծեցինք ազատագրական բանակ։ Ընդացքում մենք մեր գործողությունը զավալել ենք ամինչապես Շահումյանի շրջան։ Շահումյանի շրջանը թե մասնակցում ենք այն գրիվները, որ լինում է Բուզլու, Խերկեջ, Մանաշիտ, Կարաչինար, բոլոր գրիվները, դղաները երտագան ծևով երթում են Անդեա Լեոնիդի հետ եւ մասնակցում են եւ զուգահեռ տնում ենք քաղտի լագերները, ոնց որ Վարդենիսի սարերը, Անդեա քաղտի լագերները, որ ընդգրկվում են Են Շահումյանի քյուղերը 4-5 օկի, որ ուզում են Զինյալ Բայկար մասնակից լինեն, մի 2-3 շաբաթ մնում են Մեզեդը, որ իրան սովորաստում են եւ ամեն ինչ պատրաստում են ինչպես զինվոր, ինչպես ինքնապաշտպանական իրանց քյուղերից ինքնապաշտպանական գորիզը։ Ասվես օրը հայտնվեց Անդեա մի շարքը դղաները, այսինքն Մալխասյան Վարդանը, որ իջևանցի է, ինքը Պեսա էր Կարաշինարի քյուրից, անդեղ ավակվեց մի շարքը դղաները եւ ստեղծեցին մի միավորումը, մի փոքր ջոգադը, որ ընդգրկվել է ազատագրական բանակ մեջ։ Նույնադեն եղել է Վալերի Ղամբարյան Չայլուի քյուրը Մարդակերտի շրջանից, որ Գուրգեն Անդոնյան եւ մի շարքը դղաները, մի քանի օկի, նրանք էլ ցանկությունը հայտնվեցին, որ ընդգրկվեն ազատագրական բանակ։ Եվ ամենա գարեվոր, որ օրմը 7 օկի հետ հայտնվեց Վլադիմիր Բալայան Մարդակերտից, Աղաբեգալենջից, Մոխրատարից
Եվ իրան ինգերների հետը, 6 հոգի ինգերը, 7 հոգի, մասնակցելով թե գրիվները, թե ծանոթանալով մեր բանակը Լեոնիդի, զերուցելով ոնց որ այն ժամանակ ես զերուցում եմ Լեոնիդը, որ ստեղծվի ազատագրական բանակը, զերուցումը եղավ, որ պետք է հիմնվել Մարդակերտի շրջանը մեկ հատ Գորիզը, մեր բանակից, եւ հիմնվել էս Գորիզը Վլադիմիր Բալայանի անձի վրա, որովհետև ինքը դրսևորում է գրիվի ժամանակը Շահումյանի, ընդդիրսևով, օյագապսևով ցույց տալիս է, որ թաղանտավոր աբակա Ռամանադարը, թաղանտավոր զինվորը, եւ ասկնում է այս ռազմական կորզողությունները անդեսնելի սևով։ Եվ Լեոնիդ ասկնալով ասկան առաջարկում է, որ Վլադիմիր Բալայանը լինի Արցախյան տևից ազատագրական բանակի գլխավոր ռամանադարը, եւ ասում է, որ իրան ջոգատի հետ ընկրկվի, այսինքն որոշում են ջոգատի հետ ընկրկվել ազատագրական բանակի շարքերից, եւ իրան ստրիչկը, ինչպես լեգենդար ռամանադարը, եղել է, որ ամբողջ Արցախը, աշխարհը ծնցվել է Վլադիմիրյանունով, որովհետեւ մոդը 24 քյուրը ազատել է կամ մասնակցել է ազատություն, մասնակցել է դարբեր մարդական գործողությունները, մինչև իրան մահ ունիսի 52 թիվը Չայլուի դիրքերից։ Դասորեդո զովեց գլխավոր ռամանադարը Լեոնիդ Ասկալդյան, Դոնաշենի քյուրը, եւ ասադենը, որ ես վիրավոր էի Միկայլյան ինստիտուտը, մեկնել եմ Արցախ, Վարդակերտը, որ մասնակցեմ գրիվները այն մեր Հայաստանի զորքերի եւ Արցախի զորքերի, եւ փոխարինեմ Լեոնիդ Ասկալդյանը ինչպես ազատագրական բանակի գլխավոր ռամանադար։ Անդրադառնանք Մոխրաթաղի գործողությանը։ Այս քյուրը մի քանի ջոգատ Հայաստանի եւ Արցախի հետ, մենք ռամանը ստացել ենք մի քանի անգամ, գործողությունը գազմագերվել են, որ մի քանի անգամ այս քյուրը ազատագրենք։ Այս քյուրի մեկ անգամ եղավ, բայց չստացվեց, մեր ջոգատը ասավ Մոխրատարը, ազատագրական բանակը մտավ Մոխրատարը, բայց աչ ու ցախ ջոգատները չկարողացան իրենց գործողությունները կատարել։ Գրխավոր ռամանադարը ջագադի են ժամանակ եղել է Սամվել Բաբայան, մեզի ռամանը դվել է, որ չմնանք շատ առաջ, որ էդևից կարող են գդրել մեր մեզի զորքերից, ետ եգանք մեր նախկին դիրքերը։ Մի քանի օր հետո եգանք երրորդ անգամ նույնը պատմությունը, եւ երրորդ անգամ, երրորդ անգամի ժամանակը զովել է Մանչ, Մանուկ Սահակյան, 23 տարեկան, Զվարդնոցի քյուրից, մեկ հատ օյագապ երազանց զինվոր, որ մեր ջոգադից ամենաուժեղ զինվորներից մեկն էր, եւ այս ժամանակը, որ 2-3 անգամ նույնը գործողություն արվեց մի քյուրի վրա, որ այդ տեժ գրիվեր տում էր, դաժե եղել է Արմենակ Արմենա Աբրահամյան, որ վիրավորվել է Գրանադամյոթովի սնարյատով, այս գործողությունների ժամանակը մենք գործուցուցինք մեր սիրելի Մանուկը, եւ մի քանի ինգերները վիրավորվեցին, ովքեր մեջ գար մեր Արմենակը Սփյուռքից, այ եւ ազատագրական բանակի մենզ դերակատարությունը, որովհետեւ ինքը ֆիզիկական պատրաստությունը ջոգադից ինքը անում է, որ Էդագայում Շուշի դարբեր դեղերը ինքը այդ ժամպա մի մարդասևը, որ իմնվել է ինքը մեր զորքերին մեջ, որ ասում են էլի այգական բարերով Ղուկաբաշնի բոյ, ինքը այս ժամանակ, որ մարզում էինք, ինքն է մարզանքները տանում էր։ Շատ շնորհակալություն, պարոն Հովսեփյան, ուրախ եմ, որ մեզ հյուր եկաք։ Հաջողություն, մերսի։ Այսօր այսքանը, հաջողություն, կհանդիպենք։